Բարև ձեզ, այսօր հայտարարություններ են լինելու։ Մի հատ գող մտել է թաքուն դպրոց, բայց տնօրենը հասկացավ, գնաց իրա մոտ, ասաց, որ ինքը դասատու է, ընդունում ա գործի։ Դասատուները մյուս զարմանում են, գնում են տնօրենին, ասում են, որ ինքը գող ա։ Տնօրենը հասկանում ա, հանում ա գործից էդ, տնօրենը հանում ա գործից էդ դասատուներին և մտածում ա, որ էդ գողին դնի իրա տեղը, ուզում եմ ասեմ տնօրենը։ Հետո ոստիկաններին ասում են էդ դասատուները, ու այդ ոստիկանները գալիս են այդ դպրոց, բռնում են էդ գողին ու ասում են տնօրենին, որ ինքը սխալ ա արել, ու իրան էլ են բանտ գցում այդ գողի հետ։ Ու դասատուները որոշում են, որ սաղ էլ տնօրեններ են լինելու։ Վերջացավ։ Ստես չուն։